իրականն որըս դեմեք դե հարություն Խաչատրյանին կարծում ներկայացնելու բարձր բնավ կարիքը չկա բայց լավ հնարավորություն է հենց անդրադառնալու մեր փառատոնի կոնտեքստի մեջ կարճամետրաժ ֆորմատին ու այս դեպքում արդեն պատկառելի մեծ փորձ ունեցող մեր կարևոր անհստակներից մեկի մեկին որ իր առաջին քայլերին եք էլի անդրադառնում սա ձեր երկրորդ ֆիլմն է թե առաջ վեցերորդն է արդեն այսինքն մենք ավելի այսպես ճանաչելու մեր ճանաչելու կոնտեքստում այդպես ծավալ կարելի է փոքր ֆիլմը տիպո մայն ֆիլմը ստե կարելի է մուսմետ ունի որպես օպերատորի եւ ռեժիսոր եւս կոմունիկատոր մեկ մաս առաջ ուսում եմ մեր թաղի ձայները կոնդում ապրող մի երաշտի մասին էր բայց հետո աշխատել եմ օպերատորի ասիստենտ, երկրորդ օպերատոր, ռեժիսորի ասիստենտ, երկրորդ ռեժիսոր։ Հետո մի քանի պատերով ֆիլմեր եմ նկարել։ Գալիս են ժամանակ ժուռնալներ կային, ժուռնալներ։ Եվ այս ժուռնալները 10 րոպե պետք է լինեին։ Գալիս են, ասենք, 30-40-50 րոպեանոց ժապավեններ։ Ես նկարում եմ մինչև 30-35, 26-27 րոպեանց ֆիլմեր։ Մեկը Շաբաշ Կարապետյանի մասին էր, ոչ մեր մեկ եղելության քրոնիկա, մյուսը Բաքսա Վլադիմիր Եգիբայանի մասին էր, դրանք բոլորը առանց հոնորարի, առանց աշխատավարձի ֆիլմեր են, բայց ես անում էի շատ սիրով, և շատ կարևոր են, որովհետև դպրոց էին ինձ համար։ Եվ արեցի մեկ ֆիլմ, Ներսես Հովանեսի հետ միասին, կոչվում էր Հրամանատարի հարգիտակ, Եվ արեցի արդեն երկու ֆիլմ, իսկական ֆիլմ, որ կոչվում էին ֆիլմ։ 10 րոպեներս պետքալներ, մեկ կոններ, որ 37 րոպե ստացվեց։ Մյուսը Սպիտակ քաղաքը, որը ստացվեց ելի 37 րոպե։ Դրանց հետո արդեն անցել եմ լիամետրաժ ֆիլմերի և մինչև հիմա լիամետրաժ ֆիլմերի նկարում։ Տոկու դրամաներ, դոկումենտալ և չես կարող ասել, բակո դոկումենտալ չեն։ Քաղաքային տարերն ունեն, ունեն գեղարվեստական տարեր արել շատ, երբ տոկու դրամակ ասենք, չգիտեմ տեսել եք, թե չեք տեսել, բայց բավականին սովետել են աշխարհում։ Սա իմ երկրորդ կայացած ֆիլմը հաղթանակում, որտեղ կոնդը ես սպիտակաղակը կարող եմ ամբողջ աշխարհին նորից վերականգնել ցույց տալ, նույնիսկ 40 տարի հետո, նույնիսկ 50 տարի հետո, և չանացել, և հույս ունենալ, որ չի հիմնացել։ Այնպես հետո ես տեսակ սպիտակաղակը, որը իմ հայրենիքի մասին է, Ջավախի մասին, որտեղ ես ծնվել և 16 տարի ապրել եմ, Եվ միշտ երազում եմ, որ հնարավորություն ունենամ առաջի ֆիլմը, որ իրավունք տամ, ես ընտրեմ։ Կոնդից հետո միանգամից սա նկարեցի և շատ երջանիկ եմ այս ֆիլմով։ Ստացել եմ ընտրանքը, ծոտվել է երևի մի 50-60 երկրներում, հարաբերներում, և կարծում եմ պատվով դուրս եկել բոլոր դերերից։ Շնորհակալություն, հիմա բավականին եկա ժամանակ եշեմ նաև ֆիլմը, ինձ հետաքրքիր կլիներ, մնացել գնացելա ձեզ համար այսօր ես ֆիլմը, թե հետաքրքիրը նաև, թե ինչ-որ անհասկանալի բաներ կային, թե չի կարելի։ Շատ հետաքրքիր, արդիական, շատ հետաքրքիր։ Եթե կարելի է մեկ երկու հարց տամ, գուցե այսպես կոնտեքստ Համեցեք։ Փորձված չէ, հա, այսօր լինելու համար։ Կինո դեպքում համար։ Բարձր դիտարս։ Խնդրեմ, ասեր, մեկնաբանությունը ժողովուրդ։ Հա, խնդրեմ։ Ասենք այդ գերեզմանների տեսարանները թաղումները ո՞նց է համոզել դիտարս։ Բոլորը նկարված է իրական, համոզելու բան չկա, որովհետև եթե դու իրանցից շատ չես տարբերվում, բաներ կա, որ մինչև քույրդան որ նկարես, պետք է ժամանակ անցնի։ Առաջին հատը պետք է ապրես։ Ես կարծել եմ, որ ուշ նա օրինակ մի ֆիլմ ունեմ նկարած, որտեղ մուրացկաներ են, որոնք գնում են իրենց առանձին այգին ունեն, ձորում, հրազդային ձորում, և իրենց հավաքած փողը հիշում են, փողված են անում, հարբում են, ծեծում են իրական։ Մենք խմբի հետ մենք մի 15-20 օր խմում ենք միայն,
Ինդերեսուն ենք անում, աղբերեսուն ենք անում, միրասետ գնում, միրասետ դու այս բավականի փող ենք տարիս նվեր կոշտը փող կարվելու համար, այդ բուրացկաններն հավակում են, հետո այդ բուրացկանը դարձան մեր բարեկամները, և գնացինք և խմեցինք և սկսին նկարել, ասին իրանց պատկարման կարևոր չէ, իրանց իրացնման մարդիկ ենք մենք, իրանցից ոչ մի բան չտարբերվող, ոչ մի դոկումենտարիստը պետք է շատ հասարակական, շատ հասարակ, շատ սովորական, շատ բարի, առանց մեծամտության, առանց սուրբիզությունների, նույնիսկ պետք է շորերդ պես, եթե քիչ շորերս ակած մի տարբերվում ես իրանցից, պետք է շատ հասարակական ես, բայց դոկումենտարիստը պետք է հավատնես ինչին առաջին, դոկումենտարիստը շատ կարևոր մարդ է, և դոկումենտարիստների մեջ կան երկու տեսակ դոկումենտարիստներ, որոնք ես է որ շատ կարգին մարդիկ են և իրանց մոտ բացվում են մարդիկ, երբեք չեն դարձնում, և մարդիկ, որոնք խորամանգում են, թե բացվում են, հավատ են ներշնչում հերոսին, հետո վերջացնում են ֆիլմը, լքում ու գնում են, իսկ դա միս հարսաբելի ստրես է այդ նկարվողների համար, որոնք կարծում են, թե որ շատ խթել են մի այնպիսի մարդը, որը շատ հավատում է իրենց, շատ մոտիկ է և շատ հարազատ է, և հանկարծ պարտեսում են, որ դա ամենը իր ֆիլմի համար արել և մնացածը մոռացել, այդ վայրենությունը դոկումենտարիստի, դաժանությունը շատ վտանգավոր բան է, պետք է շատ զգուշներ են դոկումենտարիստները, որ մինչև վեր լինեն ազնիվ և ճշմարիտ, շատերը գնում կան ռուսընկերներ ունեն, որ ասենք Վիտալի Մասկ գնում է համոզում է, որ ուրիշ ֆիլմ է նկարում, բայց նկարամարելի ուրիշ բան, որ ավելի շատ ծաղկող է, ավելի շատ խայտառակող է, ավելի շատ ներքին հարցերի մասին է, որոնք չպետք է դուրս գային, և ինքը դրանից ստանում է էֆեկտիվ ֆիլմ, որը շատ լավ ուսանողները ստանում է, վաճառվում է, այստեղ շատ դաժան ճանապարհներից մենն է, ես կարծում եմ, որ ընդհանրապես ռեժիսորները նույն անում են, գեղարվեստական ֆիլմերի ռեժիսորները նույն անում են դերասանների, ֆիլմի ժամանակ շատ մտերիմ, հարազատ, բարի, ուշադիր, քնքուշ, հենց ֆիլմը ապակում է, շատեղ չեն դնում, ոչ հրավիրում են պրեմիերայի, ոչ ընդունում են իրան հավասարին պես, ոչ բան, շատ տարօրինակ բան է ռեժիսորը, համ աստվածային գործածվում է, ստեղծում ես բաներ, որոնք գոյություն չունեն, ստեղծում ես բաներ, որոնք չկան, բայց նաև սատանայական գործը, որովհետև կարող ես մարդկանց գործանել դրանով, պատմություն գործանես, սեր գործանես, հավատ գործանես, այնպես որ եթե ձեր մեջ կան մարդիկ, որոնք ռեժիսորային են զբաղվում, կուզեի դրա մասին խորեն և մտածեն, դա շատ կարևոր է, ասացիք չէ։ Հասկանում եմ, ինչպես ժամանակ եք նկարել մինչև 37 րոպե, չէ՞ մոտեցա։ 37 րոպե։ Ես սկսել եմ նկարել դեկտեմբերի 30-ին, 88 թվի, և ավարտել եմ 89 թվի Աշնան Գողբերը, դեպի ժամանակը։ Ես միշտ աշխատել եմ բոլորի ֆիլմերի մեջ նկարել 4 եղանակները, ծմեր, կարոն աշուն, ամառ աշուն, ինձ համար շատ կարևոր ցիկլ այդ, 4 ցիկլը, որտեղ մարդիկ տարբերվում են, փոխվում են, և մարդկային բնավորությունները, և հարաբերությունները, և կյանքը, և իրենց էներգիան, և դրա համար շատ կարևոր եմ համարել, որ այդ 4 եղանակների ժամանակ ես կարողանամ այդ ժողովրդին տեսնել ինչ վիճակի մեջ եմ, թեկուզ այդ ժողովրդին ինձ համար շատ ծանոթ է, ես էլ եմ մեծացել, 3 տարի նույնիսկ փոստատար եմ եղել, փողոցներում թերթ եմ բաժանել, ահակալակի փողոցներում, բայց երբ գնացի նկարելու, տեսա, որ շատ բան չեմ տեսել, որտեղ երբ որ կամերայից ես նայում, երբ որ օբյեկտիվից ես նայում, այնքան բաներ ես տեսնում, որ չես նկատել, նույնիսկ ապրելու, շփվելու տարիները, այնպես որ այդ 4 եղանակը ինձ համար շատ կարևոր է, կարող է 4-ը նկարեմ մեկ էլ չմտնի ֆիլմի մեջ, բայց ինձ համար շատ կարևոր է այդ 4 եղանակի ժամանակվա ուսումնասիրությունը։ Այսինքն պարոն Հարությունյան, հիմնականում Խաչատրյան, բայց կարող ասես Հարություն։ Հա, Հարություն, այսինքն դա երկրաշարժ արդեն եղել է։ 22-ին երկրաշարժ արդեն եղել է։ 87-88 թվականներ, դեռ չէր եղել երկրաշարժը, երկրաշարժը որը ընդունավ, ես սկսեցի նկարել ֆիլմը Քամին ունայնության, որը հենց երկրաշարժից հետո
երկրորդ յոթորից սկսեցին նկարը։ Չգիտեմ, դուք դեսել եք ամեն ու այս ժամը։ Այսպես էլ այսպես էլ դա պրոֆիլ։ Այո, այս ֆիլմը դես սկսվում է։ Շեքի բալը շատ էլ։ Այս էլ է պես։ Ո՞վ է ձեր ռեժիսոր։ Ես եմ փորձում եմ։ Ո՞ր կուրսում ես սովորում։ Դա չեմ սովորել, ուղղակի այդպես ստացվեց, որ առաջի դոկումենտալ ֆիլմ ես նկարեցի, հիմա փորձում եմ ավարտել այս ցինը։ 80 օկրանոց։ Ինչ կարելի է ճանաչել։ Այսպես է, բայց որ հիմնամիս միանգամիս նկարեցի։ Ինչ կամ էր արվես նկարեց։ Հառախոսի մոտ նկարեց։ Հետարքիր։ Հետարքիր, ամեջով, ինչը դե լավ նկարեց, կարչում չորս նկարեց։ Հետեմ չէ կունեց Հաջա։ Հիմիկվա հեռախոսները մանքանց ժամանակվա բաներից կամերանը ինչ ադավել է։ Նոր թարմություն ինչը զգացի, հատկապես, երբ որ մեր այբուբենը, այդ պահն եմ ուզում դուք ներկայացնեք, ինչպիսի զգացողությունների, երբ որ երեխաները տարերը մեր հայկական ձեռքերին, այդ բանի տակ քայլում էին. Եվ երկու անգամ մարդկանց թարման մասին այդ փողային նվագախմբի տակ դուրս էլի շատ եկավ. Այդ երկուս է և այդուբենի տարերում երկու եկան։ Ինչ զգացում ունի։ Գիտեք ինչ կա, ես քանի որ այդ քաղաքում եմ ապրել մեծացել։ Բագդանովկա է, գրված է։ Չէ, Աղցա, Աղախալաքի է Բագդանովկա։ Հա, բայց այդ որ հանդերկարտված է Բագդանովկա։ Դա Կողքի գյուղեր մեծ քաղաքներ են, իրար միջավախքի մեջ են։ Ուրեմն այնտեղ կար մեծ ռուսական զորք։ Եվ ամեն ինչ կատարվում էր զինվորական նվագախմբի հնչյունների տակ։ Այդ շատ անընդհատ հնչել է բոլորի մեջ, բոլորի մոտ ընդունված էր։ Եվ այդ բանակ տնանալու պրոբլեմ է, երբ որ այդ տարիների տարիների բանակ, և թաղումները, և շատ բաներ, մի հատ մետալ տալը կամ փոխանցեք դրոշ տանալը, պետք է լիներ այդ օրկեստրի տակ։ Իսկ քանի որ մենք ջավախցիներս բոլորը 99% հայեր են ապրում, 1-2-3% վրացիներ ընդամենը, ու շատ հպարտ են հայեր լինելով, շատ հպարտ են հայկական դարերով, շատ հպարտ են մաշտոցով։ Գնացեք տեսեք, որ մեծ կրվով պատերազմով կարողացավ մաշտոցի արձանակ անգնացնել, որը վրացիները սարսափելի խանդոտ են և սարսափելի նախանց և չեն ցանկանում հայկական մտքեր տեսնել։ Եթե միշտ երեք հատ գիրք տանես իրար նման, կարծեմ, որ պրոպագանդա է ստանում։ Եվ այդ ոգին, միտքը, գաղափարը, թե ինչով են ապրում աղաքալակի երեխաները, մեծերը, մինչև մահանալը, ծնունդից մինչև մահ, ես ուզեցի ամեն ինչը մեջ լինի, և ծնունդը, և ամուսնությունը, և հարսանիքը, և մահը, և թաբուրը։ Սա մի ամբողջ մի կյանք է, ոնց որ կարուն ամառ աշուն ծնել, այնպես էլ ծնունդ, մկրտություն, կյանք և մահ։ Այդ բոլորը կան ֆիլմի մեջ, և բոլորը տարբեր էպիզոդներում գնում և շարունակվում են, սկսած հավատից, որ տեսակ ինչպիսի հավատ կա քրիստոնեության հանդեպ, ինչպիսի հավատ կա եկեղեցու հանդեպ, և ինչքան մտերիմ են իրենց ամեն ինչով, և տարերին, և հիշողությանը, և բավականության, և ամենից։ Բայց ես հիշում եմ, միջև անկախությունը… Ես էլ մի կարնենք, ոտե կարնենք, ոտե կարնենք, ոտե կարնենք, ոտե կարնենք, ոտե կարնենք, ես հիշում եմ, որ Վիչևություն թվականները տենց գերեզմանների մոտ ծառեր կային, որոնց վրա կախում էին շոր, թել և այլն, այդ է միայն իրանց բանը։ Չէ, գերեզմանների մոտ չէի կախում։ Մեր մոտինը, մեր մոտինը գերեզմանների մոտ է այդ ծառը դրված, որ մարդկանց չորը ցավը տանի, բայց ընդհանրապես եկեղեցիները մեր մոտ չէին գործում, բոլոր եկեղեցիները լցված էին խոտերով, որ մարդիկ առնասնակ էր, որպես պահեին ու տասնեին ժողովրդին,
տենց հաճախում չկար մերը սոբոցոն է մեր խոսքը վերաբերում է Տավուշի շրջանի Շամշադինի շրջանի վերջին գիտեք նայած ինչ մեր մոտ նույնպես 88-90% եկեղեցիների փակված էին դարձած էին պահեստեր բայց շատերը չէին կարող առանց դրա եւ նույնիսկ իրաց որոշակի տներ վերածում էին եկեղեցիների եւ աղոթում էին եւ անում էին աղոթ եւ ջրօրհնենք էին անում եւ անում էին Դա փոքրիկ գյուղից այդ ջրօրհնենքը որ տեսավ, դա մի փոքր գյուղ էր։ Որտեղ սովետը չի դեռ շատ դժվար էր ապրել, շատ խիստ էին լեսեն, բայց միևնույն է տեսերը կատարվում էր, մկրտությունը կատարվում էր։ Ես մտերվել եմ երեկ 2-3 տարեկան։ Այսինքն հայրս կոմունիստ էր, մայրս կոմունիստ էր, բայց կարևոր չէր, տանում եւ մկրտում էին ապահովում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն քեզ, ճիշտ է։ Ինչպես հետագա ծայրացքով է, եթե նայում ենք, նաև սերունդային բանտիկացողության։ Արդյոք, մի տեսակ ֆիլմը թախից կա, ես պետք ինչ-որ պոետիկ թախից եմ ուզում, ու դա մի տեսակ վերաբերում է միշտ շատ եմ սիրում ես ես ֆիլմ, այս ուզում ոչ արդյոք օգտագործեմ իմ հարցերը մի տեսակ կա։ Ես մտածում եմ, գուցե դրա մեջ կար արդեն այդ աշխարհի վերապոխման ներքին ինչ-որ որ այ հիսա այս ամբողջը հանդելու է, նաև շեշտադրություններ է լան, էլի, ուծում կան շեշտեր։ Հիմա դուք կերտեսակ, թե ինչպես էր մեքենան գնում, և կանգնեց սահմանի մոտ, ուտե սահման կար։ Այո։ Մենք ճավաղից չենք կարող Երևան գալ, որտեղ ԿԳԲ-ն նշանակել է սահման եւ առանց վիզաների չենք կարող անցնել գնացքը Երևան։ Կպազեն իրար, Բաբրան եւ ճավաղ իրար կպազեն, հայկական Բաբրայի մասին խոսքը։ Եվ կար մեջտեղ մի շատ խիստ ռուսական զինվորներով, սահմանաբաններով ընդեղ, որտեղ չես կարող այցելել քո Երևանը։ Ես ծնված ընդեղ եկած սովորելու, չունեի այնտեղ գրանցում, ապա չէի թողել։ Պետք է երկար ժամանակ ընդդրություն ունեցել գնանք կինո նկար։ Ամեն ինչը վտանգավոր էր, ամեն ինչը դժվար էր, ամեն ինչը նախանձի մեջ էր, բայց արդեն կար ոգի, ճավախում միշտ էր ոգի եղել։ Երևի գիտեք, որ եվ երկրաշարժի ժամանակ, եվ պատերազմի ժամանակ Ղարաբաղյան ճավախցիները ինչպեսի մեծ խոսքով եկան եւ ողջունեցին եւ երկրաշարժին եւ պատերազմին ինչպես մասնակցեցին։ Էրզրումցիները էին հիմնականում մեծ մասը։ Եվ կա մեջը վտանգի զգացողությունը, հենց բանակ տանելու տեսարանի մեջ կա վտանգի զգացողությունը, հենց այդ տոնակատարության մեջ կա վտանգի զգացողությունը, իսկ երբ արդեն զինվորները հենց ոտքերով ասում են խաչի վրայով, խաչքարի վրայով, գետի վրա գաց, մեջը կար նաև վտանգի զգացողություն և կրոնի և հայ ազգի և ամեն ինչի համար։ Իմ կարծիքով դրանք կան մեջը, ովքեր ենթագիտակցաբար զգում են, ովքեր չեն զգում, որտեղ դա այլագերբ ասաց, այլաձև ասաց, չգիտեմ, ինչպես կնկատեք, բայց կար նաև հավատի պահպանելը, վտանգի զգացողությունները, հետո իրանց հումորը, հետո իրանց ապրելաձևը, հետո իրանց գերեզմանների նկատմամբ այդ նվիրվածությունը։ Ես այնտեղից եմ գալիս, մի քանի օր առաջ գնացի ես հավաքալակ և երջանկացա, որ տեսա, որ գյուղերում ամեն գյուղում ունի իր տոնը, հայկական տոներ են բոլորը։ Ունե գնացի եղա մի գյուղում, որտեղ կոչվում էր Կապտատուրի տոն, մի գյուղում եղա, որտեղ կոչվում էր Կլոր Բարի տոն։ Եվ այդ մարդիկ ամբողջ գյուղով, սկսած մի տարեկան երեխայից մինչև 90 տարեկան ծերունի էին, Կլոր Բարն էին բարում, երաշտյան տակ և այդ ոգին, այդ բարը փոքրիկ գյուղեր են, 100 մարդ ապրում, 50 մարդ ապրում, 200 մարդ ապրում, Եվ այդպեսի ոգի են պահպանել։ Եվ ոգի կար, եւ տխրություն կար, եւ իմ վերադառնալու ցանկությունը կար, եւ իմ մարտանալու ամբողջ պատմությունը կար, ի խոսքով։ Իմ կարծիքով ֆիլմը դեռ չի ընացել պատկասը, որտեղ 87 թվին նկարված եւ 88 թվին ավարտված է։ 87 թվին ենք նկարել ամբողջովին։ Իսկ կոնտը նկարել եմ 86 թվին, 87 թվին ավարտվել է կարգավանը, որ նկարի թվերի վայր։ Եվ այս երկու ֆիլմերը իր պատճառ մետրաժ ֆիլմերի մեջ
Դեռ չեն եղել մի փառատոն կամ մի երկիր, որտեղ որ շատ մեծ սիրով չվեցնեն ու ցուցադրեն։ Եվ երբեք չեմ մտածել, որ սա մնացած է կամ արդեն ուշ պատմությունը կամ մի պատմությունը կամ արդեն փոխվել է դարաշրջանը չէ։ Դարաշրջանի փոխման զգացողությունը կա, այս նոր վտանգների զգացողությունը կա, միշտ կա, բոլոր ֆիլմերից մեջ կա միջավայրը։ Դե ժամանակ ունենաք մի օր նայեք նաև մի ֆիլմերից որոշման մեջ։ Հետո ես անցա մի ուշ թեմայի, որը շատ ինձ ամենաստացնում էր, լիամետրաժ ֆիլմերի երկրորդ մասում արդեն, ունեմ մոտավորապես 10-ի չափ լիամետրաժ ֆիլմեր, Հայաստանից փախտողների պատմությունը։ Դե ինչու են մարդիկ, հայերը փախտում իրենց երկրից, ինչու է իրենց ատելությունը, իրենց հիվաստատությունը, դե ինչու են կարողանում, ինչու չեն վերադառնում, կամ ինչու են ուզում վերադառնան, շատ լուրջ ուսումնասիրելու թեմա է, որտեղ հայ ազգի դժվարություններից մեկը այդ փախուստն է։ Ֆիլմը նաև որ կոչվում է Ավերջ փախուստ, ավերջ վերադարձ, որը իսկապես շատ լավ ուսումնասիրված այդ պատմությունը, կամ ասեմ Փագուղին, մարդ, որը մեկնել է Ամերիկա Միացյալ Նահանգներ և ուզում է վերադառնալ, բայց միևնույն է ինձ չի վերադառնալ։ Շնորհակալություն ինձ թվում է, հարցերը ավարտվեց, պետք է մարդիկ հարցեր չկան։ Շնորհակալություն, որ հրավիրել եք, շնորհակալություն, որ նայել եք այս ֆիլմը, շատ մեծ պատիվա ինձ համար, որտեղ ամեն մի ֆիլմում այնքան մեծ տանջանք, դառապանք կատարում իրենց արվեստագետից, որ արվեստագետը միշտ հիշում է լինում, որ ֆիլմը գոնե Բեգին հետաքրքրեց կամ ուշադրվեց կամ նայեց։ Շատ շնորհակալ եմ։